Bare et godt. Bare en gang, kan jeg. Tak. Lad, du vant det. Lad, Ville. Ja, ikke sådan. Du kan også godt, Ville. Ամեն անգամ Գյումրիի վերականգնողական կենտրոն այցելելիս Գուրգեն Մանուկյանին այսպես են դիմավորում տնօրենն ու բուժանձնակազմը։ Այստեղ էր, որ պատերազմում վիրավորված զինծառայողը ոչ միայն ֆիզիկապես վերականգնվեց, այլև բուժեց հոգեբանական վերքերը։ Կրվել են Կաղդամում, Ճաբրայելում, Հադրուտում, Ֆիզուլիում։ Վիրավորվել եմ Հադրուտում, ստացել եմ բեկորային վնասվածք և հրազենային քերծվածներ։ Գլխի, ծաշ, ձերկս, երկու ոտքերս։ Սերժանտ Գուրգեն Մանուկյանը Երևանում գլխի վիրահատությունից Գյումրիի բժշկական կենտրոնում բուժում ստանալուց հետո տեղափոխվեց վերականգնողական այս կենտրոն, որտեղ 3 ամիս անցկացրեց։ Կենտրոնում 232 վիրավոր է բուժվել։ Վերապրելով իրենց տեսածը ապրեցրինք իրենց, ասում է կենտրոնի տնօրեն Անահիտ Աղաջանյանը, ում զինվորի մայր էին կոչում տղաները։ Բժշկուհին պատմում է, որ Գուրգենն էլ հոգեբանական լուրջ խնդիրներով էր եկել կենտրոն։ Ասում է, հրաշք էր, որ ապրեց, նաև կարողացավ ապաքինվել ու քայլել։ Հոգեբանորեն լարված էի, ոչ մեկը չի կարող հանգիշեֆել, չի կարող քայլել, փայտի օգնությամբ, սալայի օգնությամբ շարժվում էի, բայց մեջս ուշ կդա, բուժում է ստացա, բժիշկների օգնությամբ, մեջ լավագույն բժշկուհիների, բուժքույրերի, ոգի կանգնեցի, հետո ծառայություն սկսել շարունակել եմ մեր պաշտպանության բանակում ու վերջացել եկել եմ։ Հրազենային 5 բեկոր Գուրգենի ոտքերի մեջ է, 2-ը գլխի, դրանք մարմնից հեռացնել հնարավոր չէ, ասում է, այդ բեկորներն իրեն ուժ են տալիս, որ ապրի նաև զոհված ընկերների փոխարեն։ Տարուց ավել իրա կողք քնել ես, իրար այդ ցամաք հացը կիսել ես, իրար այդ հացս կիրար այդ շրտած ես, իրար այդ տախրել ես, դիք մեկ շան մորանալի։ Իմ երազանքս է, որ դառնամ գնդապետ, իմ զոհքս ունենամ, գրավեմ մեր պատմական հայկական հողերը։ Մինչ բանակ մեկնելը Գուրգենն այլ երազանք ուներ, իր ապագան սպորտում էր տեսնում, ուզում էր մարզիկ դառնալ, լավ ցուցանիշներ ուներ թեթև ատլետիկայից։ Հայաստանի չեմպիոն դարձել 1500 մետր, 3000 մետր, 8000 մետր վազքատարածություններում, երբ որ պետք է գնայի բանակ, թողեցի սպորտը այն նպատակով, որ ես առաջին վերջացնեմ, գալու եմ շնորհակալ եմ մեծ տիտղոսն ձերբերեմ, որպեսզի Հայաստանի երկրային դրոշը բարձր պահեմ։ Գուրգենը Շիրակի մարզի Ջրածոր գյուղում է ծնվել, Արեկնադեմում է ապրում։ Նա Շիրակի պետական համալսարանի առաջին կուրսի ուսանող էր, երբ մեկնեց բանակ։ Հիմա երկրորդ կուրսում է։ Ասում է, վնասվածքները թույլ չեն տալիս պրոֆեսիոնալ սպորտով զբաղվել, բայց բարձրագույն կրթություն ստանալը ամեն դեպքում ավելորդ չէ։ Ուզում եմ շարունակել Երևանում, որպեսզի Հայաստանին պետք է ոչ թե անգրագետ մասը, այլ պետք է խելացի մասը, որպեսզի երկիրը կառուցենք։ 21-ամյա Գուրգենը կյանքը հիմա ավելի է գնահատում, թանկ է ամեն ռոպեն։ Այս օրերին նա հասցրեց մեկ այլ առարկով էլ Գյումրիում աչքի ընկնել, որի մասին շատ խոսեցին ու գրեցին։ Գուրգենն ու ընկերը ծառայության ժամանակ փրկեցին 20-օրական փոքրիկի կյանքը, նրան արագ հիվանդանոց հասցնելով։ Այսօր Գուրգենին ծանոթները ողջունում են բարև հերոս բառերով։